Բարեկամներ, այսօր խոսելենք անցած ու շարունակվելիք քաղաքական գործընթացներից։ Ծրագրում ենք, որ մեր տաղավարում կլինեն դիտորդական առաքելություն իրականացրած երկու կազմակերպությունների ներկայացուցիչ։ Այսօր իմ զրուցակիցը միայն պարոն Դանիել Իոնիսյանն է, իր ազգ քաղաքացիների միավորում կազմակերպությունից, մեր երկրորդ հյուրը տեխնիկական պատճառներով, որ այս գիշեր պիտի ծագեն Արցախ, Հայաստան անցակետում, ստիպված էր ավելի վաղ մեկնել Երևան։ Կարծում եմ դրանից մեր զրույցը փոքրինչ կտուժի, բայց նաև բովանդակային կլինի, պարոն Իոնիսյան։ Շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերս։ Ես շնորհակալ եմ հրավերի համար, միշտ պատիվ է։ Արցախ կենտրոնական ընտրական հանձնաժողովը 3-2 ընտրություններն էլ փաստորեն ճանաչեց կայացած այն ընդգծումով, որ նախագահական ընտրությունները դեռ առջևում երկրորդ փուլ ունեն։ Դուք Մամլո ասուլիսի ժամանակ խոսեցիք խախտումներից, արդյոք այդ խախտումները, որ արձանագրել են ձեր դիտորդները, էական ազդեցություն են թողել ընտրությունների արդյունքի վրա, եկեք խոսենք սրանից։ Տեսեք, ֆորմալ առումով Արցախի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրությունների հետ կապված գնահատականը կտա 5-օրից, ընտրություններին հաջորդող 7-րդ օրը, արդյոք ապրիլի 7-ն է գալիս կամ 6-ը, բայց գործը թերևս գնում է նրան, որ ինչ-որ շատ արմատական բան չի փոխվի այս մի քանի օրում։ Ես ասեմ, մեր կապված մեր արձանագրած խախտումների հետ, գիտեք, խնդիրը նրանումն է, որ խախտումները պետք է նայել ամբողջականության մեջ և ոչ թե առանձին-առանձին վերցված։ Եվ իհարկե լինում են խախտումներ, որոնք առանձին-առանձին վերցված, եթե օրինակի համար, տենց բան չի եղել, բայց եթե օրինակի համար ինչ-որ մի տեղամասում լցոնում լիներ, օրինակ եմ ասում, հա, դա արդեն առանձին վերցված կլիներ խախտում, որը ազդել է արդյունքի վրա, բայց ոչ այդպիսի խախտումներ, այն խախտումները, որոնք որ մենք ենք արձանագրել, դրանք պետք է նայել ավելի ամբողջականության մեջ։ Եվ օրինակ մենք տեսել ենք շատ տեղամասերում ընտրողները նկարում էին իրենց քվեաթերթիկը, ու դա մեր համար ինչ-որ տեղ կանխատեսելի ռիսկ էր, դրա համար մենք նաև Արցախի հեռուստատեսության հետ միասին իրազեկող տեսանյութեր ենք տարածում, որ դա չի կարելի անել, որ դա կարող է բերել քրեական պատասխանատվության, ու միջալուց ասեմ, բոլոր այդ դեպքերով մենք հանցագործության մասին հաղորդում ենք ուղարկել մի քանի հատ, մի քիչ առաջ հենց ստորագրեցի ուղարկել Արցախի Հանրապետության դատախազություն, որով 14 գործ այս պահի դրությամբ արդեն հարուցված է, ես կոնկրետ դեպքերը չի կան, բայց 14 գործ 11 հատ հաղորդում մենք ենք ներկայացրել, սա պետք չի առանձին նայել, և սա պետք է նայել ընդհանուր կոնտեքստում։ Հիմա եթե մենք ունենք ենթադրենք ունենայինք 1-2 ընտրող, ովքեր որ իրենց քվեաթերթիկը կնկարեին, դա կարող էր լինել ինչ-որ առանձին վերցված բաներ։ Հայաստանում դեպքեր եղել, ընտրողը քվեարկել էր Չակ Նորիսին հումորի համար, հա, քվեաթերթիկի վրա գրել էր Չակ Նորիս, նկարել էր դա և գցել Facebook, որպեսզի զվարճանա։ Ինքը իհարկե այդքան էլ ողջունելի արարք չի, բայց ամեն դեպքում ընտրակեղծիք էլ չի, էլի։ Բայց երբ որ դա լինում է զանգվածային, երբ որ դա լինում է տարբեր շրջաններում, սա գալիս է ենթադրելու, որ ինչ-որ մարդիկ որոշակի ընտրողներին պարտադրում են, որ իրենք նկարեն իրենց քվեաթերթիկը և ցույց տան, որպեսզի ապացուցեն, որ անք այս կամ այն անձին կամ կուսակցության ներքևում։ Դուք բացառում եք իրավիճակը, երբ անձը ինքը ինքնակամ է կատարում այդ քայլը ինչ-որ մի թեկնածուի հաճոյանալու համար։ Դեսեք, եթե 1-2 դեպք լիներ, հնարավոր էր, բայց քանի որ դա մասսայական է, մեր դիտորդները տեղամասերի 20%-ում դա նկատել են, իսկ ինքը գործողությունն էլ բավական լատենտային գործողություն է, հա, այսինքն ընտրողն էլ աշխատում է նենց անելով, որ նկարում է իր քվեաթերթիկը, աշխատում է նենց անել, որ կողքից չտեսնեն, որ դա անում են, ու հասկանալի է, որ շատ քիչ դեպքերում են տեսնում, եթե տեղամասերի, մեր դիտարկած տեղամասերի 20%-ում դա տեսել են, նույնիսկ եթե միայն այդքանն է, ուրիշ ոչ մի դեպք չի եղել, դա արդեն շատ մեծ թիվ է, բայց եթե հաշվի առնենք, որ այո, ենթադրաբար էապես ավելի շատ է եղել, և այսբերգի այդ միայն վերևի հատվածն ենք տեսել, և էապես ավելի շատ է եղել, ու մենք այդ մնացած մասը չենք էլ տեսել, դա խոսում է նրա մասին, որ շատ է, և իրոք սիստեմատիկ բնույթ էր կրում, ու սա նաև պետք է համադրել այլ հանգամանքների հետ, որոնք կրկին խնդրահարույց են, օրինակ որոշ հանձնաժողովների նախագաներ, մեկը նաև հենց անձամբ ինձ էր ասում,
որ իրենց հրահանգավորել են, որ քվեաթերթիկ լուսանկարելու դեպքերով ոստիկանությանը չդիմեն։ Սա խնդրահարույց է, որովհետև քվեաթերթիկ լուսանկարելու դեպքում սա որոշակի հանգամանքներից կախված է դառնում հանցագործություն կամ չի լինում հանցագործություն, կախված մոտիվներից։ Եվ այդ մոտիվները կարող է պարզել միայն ոստիկանությունը։ Ոչ դիտորդը, ոչ հանձնաժողովի նախագահը չի կարող պարզել, պիտի քննություն լինի եւ քննության սահմաններում ոստիկանությունը պարզի։ Ոստիկանության տվյալ դեպքում քվեարկության գաղտնիությունը խախտելը։ Այո, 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 քվեարկության գաղտնիությունը խախտելը ինքը կախված մոտիվներից կամ հանցագործությունը կամ հանցագործություն չէ, մոտիվները պիտի ոստիկանությունը պարզի։ Եկեք մի բան հստակեցնենք, քվեարկությունը գաղտնի է, բայց ես որպես ընտրող կարող եմ բարձրաձայնել նաև այդ ձևով իմ քվեարկության մասին։ Ես ունեմ այդ իրավունքը, թե չէ։ Ես ընտրական օրենսգրքում նայել եմ, բայց ինչ-ինչ սահմանափակում չեմ տեսել, որ քվեարկության գաղտնիությունը ոչ միայն դուրս գամ ու ասեմ, որ քվեարկության գաղտնիությունը թե Արցախի հանրապետության սահմանադրությամբ, թե ընտրական օրենսգրքով, թե նաև միջշարք միջազգային փաստաթղթերով, որին Արցախը կամ ովին միացել է, դա նաև պարտականություն է։ Կա առհասարակ կա երկու իրավունք, որոնք համ իրավունք են, համ պարտականություն։ Մեկը դա ծնողական իրավունքն է, մյուսը դա քվեարկության գաղտնիությունն է։ Չի կարող ասել, ես ծնողական իրավունք ունեմ, բայց պարտականությունից հրաժարվում եմ։ Նույնը նաև քվեարկության գաղտնիության հետ կապված է։ Դա համ իրավունք է, այսինքն ուրիշ ոչ մեկ չի կարող այդ իրավունքը խախտել, համ պարտականություն դրված ընտրողի վրա։ Ես լրագրող եմ, ու ես մեծ գայթակղություն ունեմ տեղամասից դուրս եկողին հարցնել ու էքսպրես հարցում անել, թե ինքն ու՞մ է քվեարկել։ Ու ես դա ունեմ հրապարակելու իրավունքը։ Այո, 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 այդ մարդը իր քվեարկության գաղտնիությունը բացահայտեց, թե կուզև մեկ օր հետո։ Տեսեք, ստեղ շատ մեծ տարբերություն կա։ Ասեմ, շատ մեծ տարբերություն կա, եւ տարբերությունը կայանում է նրանում, որ մի բան է, եթե ընտրողը բանավոր ասում է, թե ինքը ու՞մ է քվեարկել, կարող է ես էլ քվեարկեցի, գնացի տուն, կնոջս ասացի, թե ու՞մ եմ քվեարկել։ Դրա մեջ լրագրողին ասացի, Facebook-ում գրեցի։ Հա, այսինքն դա մի բան է։ Եվ բայց ստեղ պետք է հաշվի առնել, որ դա մի բան է ուղղակի ասել, ուրիշ բան է դրա ապացույցը ներկայացնել։ Որովհետև ասելուց կարող է ընտրողը խափի, որովհետև կարող է ընտրողին ինչ որ մեկը պարտադրելա, որ ինքը գնա քվեարկի ակուսակցությանը, ընտրողը ամենտեղ ասի, որ ինքը A կուսակցությանն է քվեարկել, բայց իրականում իր սրտով էլ B կուսակցությանը քվեարկել է, եւ ինքը B կուսակցությանն է քվեարկել։ Եվ քվեարկության գաղտնիության հենց իմաստը հենց սա է, որ ընտրողը կարողանա քվեախցիկում, երբ որ մենակ ինքն իր հետ է, ինքը եւ իր քվեաթերթիկը կարողանա քվեարկի այն կուսակցությանը, այն կուսակցությունների դաշինքին կամ այն տեխնացուին, որին որ ինքը ուզում է, անկախ են բոլոր լծակներից, որոնք կարող է իր վրա գործադրվել են, մեկին մի բան ախոստացել, ուրիշին ուրիշ բան ախոստացել կարող է, եւ հենց սա է քվեարկության գաղտնիության իմաստը։ Բայց երբ որ արդեն ընտրողը ապացույց է ներկայացնում, որ ինքը քվեարկել է ինչ-որ մեկին, այստեղ այդ սաղ ջարդվում է։ Մենք այստեղ այդ ջարդվում է ընտրողը, եթե ինքը կաշկանդված է, եթե ինքը, չգիտեմ, ինչ-որ մեկին խոստած ճուզենալով խոստացելա, որ կքվեարկի ինչ-որ ա ուժի։ Չէ, եթե ուզել այդ ուրիշ հարց։ Բայց եթե ճուզենալով խոստացելա, որ ինքը ինչ-որ մեկին կքվեարկի կամ ինչ-որ տեղ պարտավորված է իրան զգում կամ բան, եթե ինքը քվեաթերթիկը նկարում է կամ բաց է քվեարկում, քվեախցիկի դուրս է քվեարկում կամ քվեարկում է, ասենց քվեաթերթիկը բաց դուրս է գալիս, հա, որ ուրիշները տեսնեն, սա արդեն ուրիշ իրավիճակ է։ Եվ հենց սա է պատճառը, որ այս արարքները քրեականացրած են։ Օրենսդրական դաշտում բավականին բաց թողումներ ունենք ժամանակակից տեխնոլոգիաների մեր առօրյա կյանք մութ գործելու պատճառով։ Այդ օրենքները երբ գրվել են, չկար այդ սմարթֆոնները, չկային քվեաթերթիկում ունենք կարիք վերանայելու թե մեզ մոտ, թե Հայաստանի Հանրապետությունում ընտրական օրենսգրքի այս դրույթ ու ասել, ինչ պիտի ունենա ընտրողն իր հետ քվեախցիկ մտնելուց։ Մենք Հայաստանում էլ ենք այդ հարցը քննարկել, որ արգելվի, օրինակ, որ ընտրողը հեռախոս իր հետ տանի, բայց դե ո՞նց է այդ արգելքը ապահովվելու։ Հո, ընտրողին չեն խուզարկելու քվեախցիկ մտնելուց առաջ, էլի մի քիչ բան չի։ Ու դրա համար նաև այլ մեխանիզմներ են մտցվում, հիմնականում դա քրեական օրենսգիրքն է, որ ասում է, կարո՞ղ հեռախոսով գնալ, ինչով ուզում ես գնալ, բայց քվեաթերթիկը չնկարես, որ նկարես, դու դրա համար կարող ես դատվես։ Եվ սա է կանխարգելում։ Ով բռնովեց կդատվի, ով չբռնովեց։ Ցանկացած հանցագործություն տեսա։ Ցանկացած հանցագործությունն ենցա, որ ով բռնովեց կդատվի, ով չբռնովեց իհարկե չի դատվի։
Եվ սա է կանխարգելիչ մեխանիզմը, բայց այստեղ օրենսդրական նաև խնդիր կա, որը մենք նաև դեկտեմբերին առաջարկում էինք Արցախում լուծել։ Ասենք Հայաստանում մի քիչ տարբեր քրեական օրենսգրքի հետ քվեարկության գաղտնիության կապված եզրույթը Հայաստան եւ Արցախի քրեական օրենսգրքում լրիվ մեկը մեկի է։ Տարբերությունը նրանն է, որ Հայաստանում քվեաթերթիկը զուտ թուղթ է, թղթի կտորը եւ ընտրողը ունի մի քանի քվեաթերթիկ։ Ամեն քվեաթերթիկի վրա մի կուսակցության անուն է գրած, հա։ Ծրարի մեջ դնում է այն քվեաթերթիկը, որին որ կուսակցությանը որ ուզում է քվեարկի, հետևնել sense ռեյտինգային քվեարկություն կոչվող բան ունենք, հետևնել ռեյտինգային քվեարկումը։ Հիմա չխորանամ թե Ղարաբաղում այդ ռեյտինգայինը շատ լավա չկա, Հայաստանում էլ հույսով եմ, որ մենք կվերացնենք այդ ռեյտինգայինը։ Ամեն դեպքում հարցը հետա եւ դրա համար Հայաստանում ինչ ուզում ես նկարի, կարաս մի բան նկարես, ուրիշ բան դնես ծրարի մեջ։ Արցախում տենց չէ, դրա համար նաև մենք առաջարկում ենք Արցախի քրեական օրենսգրքի կարգավորումները մի քիչ փոխել, որպեսզի այդ բացերը փակվեն։ Ոստեղ տեսեք, նորից քվեարկության գաղտնիության հետ կապված սա շատ հաճախ ընտրողի պաշտպանության վերջին էշելոնն է։ Ինչի մասն է խոսքը։ Ընտրողին այդպիսի երևույթներ հաճախ են լինում, մեր գործընկեր ականատես դիտորդական առաքելությունը նման շատ խնդիրներ է արձանագրել եւ Արցախում էլ շատերը խոսում են դրա մասին։ Ընտրողին, չգիտեմ, բարեգործություն է արվում, ընտրողին երբեմն իր գործատուն է ասում, այ կգնաս ես ինչին կքվեարկես, ընտրողին տարբեր կողմերից ընտրողին տարբեր ձև փորձում են ոչ օրինական ձևերով ստիպել, որ ինքը սենց կամ նենց քվեարկի։ Ուղղորդել։ Ինչ։ Ուղղորդել։ Այո, ուղղորդել, ստիպել, բան անել, նույնիսկ գնում են դեպի, այսինքն Հայաստանում էլի եղել են դեպքեր, որ ընտրողին ասում են, այս ինչ որ չքվեարկես, քեզ գործից կհանենք եւ այլն։ Ու այս առումով քվեարկության գաղտնիությունը ընտրողի վերջին շանսն է, որ ինքը քվեարկի այնպես ինչպես ուզի։ Եվ դրա համար, երբ որ քվեարկության գաղտնիությունը խախտվում է, այս կոնտեքստում այդ ոնց որ վերջին ընտրողին պաշտպանելու վերջին էշելոնն է, էլ այդ էշելոնն է ջարդվում։ Ու սա պատճառը, որ քվեարկության գաղտնիությունը շատ կարևոր է։ Երևի թե հենց այդ առումով այս ընտրությունները շատ ավելի ազատ էին, քան մեր նախորդ ընտրությունները, եթե դուք նայեք մեր պատգամավորության տեխնատոների ցուցակը, մենք պետական աշխատողներ, որոնք ամենախոցելի են նաև ձեր կարծիքով, ինչքան ես գիտեմ, այդ ուղղորդման աշխատանքից ազատվելու եւ մենք բոլոր ցուցակներում եւ ընդդիմադիրների ու բնականը նաեւ իշխանական ցուցակներում մենք ունենք մարդիկ, ովքեր պետական ծառայող են նաեւ բավականին բարձր պաշտոններում, այսինքն այդ կարծրատիպերը, որ պետք է, եթե ես հասկանալի եմ, ես անպայման իշխող ցուցակներին չի վերաբերվում, սա չի վերաբերվում միայն պետական աշխատողներին։ Կարևոր է, որ միևնույնն է, անկախ նրանից, թե այս մարդը որտեղ է աշխատում, այդ ամեն ինչը քվեախցիկում դրվի մի կողմ, եւ անձը որպես քաղաքացի ասի, լավ, ինքը ունի իր փոքր փայ իշխանությունը, եւ ինքը ում ա ուզում 5 տարով տա այդ իշխանությունը, ու ինքը այդ պահին անկախ լինի, էլի, սա շատ կարևոր է։ Ես գիտեք մի բան ասեմ, նախորդ ընտրություններին մենք դիտորդություն արենք միայն սեպտեմբերի 8-ի անցած տարվա ընտրություններ, միջև այդ Արցախում դիտորդություն չենք արել, այո, վարման ընտրությունների մասին է սեպտեմբերը, միջև այդ մենք ընտրություններ չենք արել, ու շատ տենց այդքան պրոֆեսիոնալ չի լինի, որ համեմատենք, որտեվ կարելի համեմատել նման, որ մենք մեր մեթոդոլոգիայով մեծ ծավալներով դիտարկել ենք, էլ, բայց ես պետք է ասեմ, որ այս ընտրությունները շատ նաև լավ էին այն առումով, որ կար մրցակցություն։ Ես հիմա չասեմ, թե այդ մրցակցությունը ինչքանով է արդար, երկի խնդիրներ կային, բայց մրցակցությունը այնքան էր, որ տրիվիալ չէր, թե ինչպես կավարտվի ընտրությունները։ Հայաստանում ես ուղղակի համեմատեմ, թե հեղափոխությունից առաջ, թե հեղափոխությունից հետո ընտրությունների որակը շատ փոխվեց, բայց ես չեմ հիշում, այո, ես չեմ հիշում մի ընտրություն, որ նախապես փաստացի չիմանանք, թե ով է հաղթելու։ Լավ ընտրություն, վատ ընտրություն, բայց լավ էլ կանխատեսելի էր, էլի, գոնե մեծ ընտրությունները, հա, չի գիտեմ, չոր գյուղեր, բան չեմ ասում, բայց գոնե մեծ ընտրությունները շատ կանխատեսելի էր, թե ով է հաղթելու։ Ստեղ դա այդքան էլ տրիվիալ չէր, ու դա էլ նաև
քաղաքացիներին մոտիվացնում էր, որ իրենք ամեն դեպքում գնան տեղամաս, որովհետև իրենց զգում էին մարդիկ, դա շատ լավ է, էլի, որ մարդիկ զգում էին, որ իրենց ձայնով կարող է բան փոխվել։ Եվ մենք հիմա տեսանք, չէ, մի քանի 100 ձայն տարբերությամբ կարող էր երկրորդ փուլ լինել կամ չլինել, եւ իրոք սա եւս ապացույց է, որ ամեն քաղաքացու ձայն կարեւոր է։ Ու սա շատ 2004-ից հետո մենք նման իրավիճակ Արցախում չունեինք։ Այո, ես ասում եմ Հայաստանում էլ նման, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ անկախ նրանց ընտրությունները լավն են, վատն են, նույնիսկ ամենալավ ընտրություններում, եթե դու գիտես, որ ես ինչը հաղթում այն, ինչը պարտվում, ակո մոտիվացիա ընտրությունների գնալու, անկախ նրանց հաղթողի կողմից ես, թե պարտվելու, այդքան էլ մեծ չի։ Բայց երբ որ ու սա շատ լավ բան էր, էլի, շատ լավ առակ էր, հա, այս ընտրությունները առհասարակ, թե Արցախի, թե Հայաստանի քաղաքացիների համար, որ ամեն մի քվեն կարևոր է։ Իրոք ամեն մեկը, որ գնում է ընտրական տեղամաս եւ քվեարկում է, իր քվեով կարող է բան փոխվել։ Ընտրություններից առաջ դուք մեր այն հայրենակիցների շարքում էիք, ովքեր ասում են, որ կորոնավիրուսի համավարակի հետ կապված գուցե թե պետք է հետաձգել քվեարկության փուլը, հայտարել արտակարգ դրություն, դուք արդեն բավականին ժամանակ է վարակի տարածման ինտենսիվությանը հետ, եթե համեմատենք, որ Արցախում եք ու նաև այն մարդկային հոսքերին եք ականատես եղել, տպավորությունը փոխվել է, չի փոխվել այս… Պետք է ազնվությամբ ասեմ, որոշակի փոխվել է, բայց ես ասեմ, որ նախ մեր մասով, որ Հայաստանից եկած բոլոր դիտորդները կորոնավիրուսի տեստ անցել էին, եւ դա մեր համար շատ կարեւոր է, միանգամից մի քանի առումով։ Նախ, որ մենք մեր հետ որովիցե ձեւ Արցախ չբերենք կորոնավիրուսը, թեև Արցախ օրական մի քանի 100 մարդ մտնում է, հա, արցախցիները, ամեն դեպքում ինչքան էլ ճամանը փակ լինի, տենց ամբողջությամբ փակ չէ, հա, որոշ շատ բացառություններով է փակ, եւ այդ բացառությունների ճամանը շատերը գալիս գնում են։ Եվ երկրորդը, որ նաեւ արցախցիները հանկարծ, ոնց ասեմ, հուշտ չլինեն տեղամաս գնալուց, իմանալով, որ այդտեղ Հայաստանից դիտորդ կա, սա եւս մեր համար, հա, որովհետեւ կարող են ինչ-որ մարդիկ մտածեն, հա, Հայաստանում կորոնավիրուսը, Հայաստանից դիտորդ, մեր հրապարակում առանց ընտրությունների ու դիտորդների ամեն օր մենք անգամ շատ հայաստանաբնակ հայրենակիցների ենք տեսնում։ Իհարկե, իհարկե, մեր համար ամեն դեպքում դա կարևոր է, որ ասենք, որ այս տեղամասում եթե կա մեկը, ով որ ստուգված է, որ կորոնավիրուս չի, դա հայաստանցի դիտորդն է, եւ սա մի կողմից, մյուս կողմից, գիտեք, բնականաբար շատ ուրախ ենք, որ Արցախում կորոնավիրուսի դեպքեր չկան, եւ ես հույսով եմ, որ դա կլինի առավելագույնս երկար, բայց ամեն դեպքում ընտրությունները այդ միջոցառում են, որի ժամանակ մարդիկ շատ են շփվում, հա, գնում են, գալիս են եւ այլն, ու վախ կար, որ սրանով կարող է, եթե հանգարց ինչ-որ դեպք լինի, որը բացահայտված չի, ինչը հնարավոր է, կարող է սրանով կորոնավիրուսի տարածում լինի, խորապես հույսով եմ, որ տենց չի եղել, բայց ամեն դեպքում նաեւ շատ լավ էր այն, որ ես հույսով եմ, որ դա լավ է, դա օրերից կտեսնենք, եթե դեպքեր չգրանցվեն, որտեվ դեպքերը գիտեք ուշ են գրանցում, էլի, վարակվելուց, որ արցախցիները հուշ չեղան եւ գնացին ընտրական տեղամաս, որտեվ մենք վախում ենք, որ ընտրությունները նաեւ կտուժեն այն առումով, որ արցախցիները կվախենան կորոնավիրուսից եւ չեն գնա տեղամաս, բայց ամեն դեպքում շատ բարձր մասնակցություններ եւ գոնե այս մի ռիսկը հաղթահարվեց։ Ես հույսով եմ, որ մի քանի օր որ անցնի ու եթե դեպքեր չլինեն, նաև կարձանագրենք, որ էպիդեմիոլոգիկ ռիսկը հաղթահարվեց, բայց տեսնենք։ Երկրորդ փուլին ձեր կազմակերպությունը լինելու է այստեղ, թե այս ռիսկերի հետ կապված հնարավոր է։ Գիտեք, շատ իրականում շատ-շատ դժվար է այս պայմաններում աշխատել կազմակերպչական առումով։ Կազմակերպչական առումով շատ-շատ դժվար է։ Շատ դիտորդներ հրաժարվում են։ Ասենք մենք Հայաստանում ունենք 350 հոգանոց թիմ, որից մտադիր էինք բերել 110 հոգուն, մնացածը ռեզերվ էին, եւ 350 հոգուն նաեւ Արցախի կայում հավատարմագրել էինք, բայց մենք 350 հոգուց կարողացանք բերել միայն 78-ին։ Ուղղակի մարդիկ հրաժարվում էին, մարդիկ ասում էին, չէ, կորոնավիրուսի պայմաններում պետք է նստել տանը եւ ոչ թե ընտրություններ անել ու դիտորդության գնալ։
կամ չէ, ամեն ինչ հասկանում ենք, բայց ես տանը չգիտեմ, շաքարային դիաբետով մարդ ունեմ, ես չեմ կարող իրեն ռիսկի տակ դնել եւ դուրս գալ, գնալ, առավելովս որ զուտ միայն Արցախ գալը չէր, հա, պետք էր դուրս գալ, գնալ, Երևանում կորոնավիրուսի տեստ անձնել, սպասել արդյունքներին մի քանի ժամ, հետո նոր գնալ, այսինքն մարդիկ ուղղակի նաեւ օբյեկտիվ պատճառներով վախենում են, ու շատ դժվար էր, ես չգիտեմ ինչ կլինի մինչև ապրիլ 14 այս առումով։ Դրա համար ես հիմա կվախենամ սենց վստահասել, այո, հետո չստացվի։ Նաև տեսեք, մեր գործընկերները շատ օրինակ իրենք էլ ավելի սահմանափակ առաքելություն արեցին ու իրենց էլ ենք հասկանում, իրոք շատ դժվար է։ 14 օրը կարող է ընտրությունների պահով կարող է թվալ եւ շատ կարճ, բայց նաեւ կազմակերպիչների համար, մանավանդ հաշվի առնելով արդեն անցած ընտրական փուլը, բավականին մեծ աշխատանքներ երևի թե ունի իր հետ կապված, դուք ինչ խորհուրդ կտաք մեր ընտրական հանձնաժողովների անդամներին, որպեսզի հասցնեն արդեն 12 օրվա ընթացքում շտկել այն ամենը, ինչ հայտնաբերել եք, ինչ նկատել եք ավելի ճիշտ դիտարկման ընթացքում, որպեսզի մենք գոնե չունենանք հետընթաց այն ամեն ինչ, ինչ ունեցանք մարտի 31-ին։ Իրականում շատ մեծ ակնկալիքներ ունեմ, որ ոստիկանությունը կաշխատի ավելի լավ, որտեղ շատ մեծ ցավով ես արձանագրեցի, որ նախորդ ընտրությունների համեմատ, սեպտեմբերի 8-ի տեղական ինքնակառավարման ընտրությունների համեմատ, օրինակ ընտրական հանձնաժողովները էապես ավելի լավ աշխատեցին, իրոք շատ լավ առաջընթաց արձանագրվեց, իրոք ավելի լավ աշխատեցին, բայց ոստիկանության մասով ցավոք նույնը չեն կարողացել ասենք, էլի։ Ու ես հույսով եմ, որ ոստիկանությունը ավելի լավ կաշխատի, կշտկի ինչ-որ թերություններ եւ այնտեղ, որտեղ որ հանցագործություններ են եղել, այդ կան արդեն։ Այո, գիտեք նաեւ ինչն է շատ կարեւոր այս դեպքերով, որ մաքսիմալ արագ էս գործերը քննվեն, որպեսզի բոլոր են մարդիկ, ովքեր ու մտքով անցնում են ընտրական հանցագործություն գործել, տեսնեն, որ այ մեկ ուրիշը գործեց, իր նկատմամբ քրեական հետապնդում սկսվեց։ Դրա համար շատ կարևոր է, որ դա արագ արվի, որ դա արագ ու էֆեկտիվ արվի ու նաև ուղերձ լինի, հա, հանցավորության դեմ պայքարի նաև այդ կանխարգելիչ տրամբանության մեջ դա մտնում է։ Ես ուզում եմ եւ նաև վերջի մասը, նաև զուտ հորդորս բոլոր սուբյեկտներին, վստահված անձանց, հանձնաժողովի անդամներին, դիտորդներին, լրագրողներին, որ ընտրական տեղամաս գնալուց առաջ այդուհանդերձ ավելի լավ նայեն օրենքը եւ այդպես շատ եւ շատ խնդիրներ մենք կհաղթահարենք իրականում։ Համենայն դեպս ապագայի համար պետք է, որ մինչ ընտրական ընտրելու իրավունք ունենալու տարիքին հասնելը, մենք մեր երեխաներին սովորեցնենք ընտրական կուլտուրան, ինչպես սովորեցնում ենք, որ պետք է անպայման պաշտպանել հայրենիքի սահմանը դիրքում վտանգելով սեփական կյանքը։ Ահա, շատ լավ բան եք ասում։ Շատ լավ բան եք ասում եւ շատ խնդիրներ գալիս են կրթության թերություններից։ Ու ոչ միայն ընտրությունների հետ կապված, մենք շատ եւ շատ խնդիրներ կլուծենք, եթե կրթության որակը բարձրանա, եւ այս առումով իրապես նաեւ շատ կարեւոր է, որ նույն այն ուղերձները, որ մենք ենք հղում ընտրողներին, որ դա ոչ թե մենք հղենք ընտրողներին, այլ ուղղակի կրթության հետ միասին, այո, կրթության հետ միասին քաղաքացին իմանա, հա, այսինքն քաղաքացին իմանա, որ լավ պատկերացնի, թե ով է Պաշտոնյան, հա, Պաշտոնյան մարդ է, որ ընդամենը աշխատավարձ է ստանում, որպեսզի տնորինի այն, ինչ որ բոլորինս է, հա, կամ չգիտեմ, ով է ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի պատգամավոր մարդը, որ ինչ-որ օրենքներ անդնում է, խաղի կանոններ է որոշում, եւ ոչ թե չգիտեմ, լուծում է թաղի ասֆալտի, օրինակի համար եմ ասում, էլ այսինքն սրանք հարցեր են, որոնք կրթության հետ են գալիս, մենք ընտրություններից առաջ փորձում ենք ինչ-որ այդ ուղերձները հասցնենք, որ մարդիկ տեսնեն, ինչ-որ մարդիկ, ես հույսով եմ, որ անօգուտ չի մեր աշխատանքը, ինչ-որ մարդիկ տեսնում են, դա հասկանում են, բայց ես Սա շատ սահմանափակ, այսինքն այն ինչ որ մենք այդ ուղերձները հղում ենք մարդկանց ընտրությունից առաջ, իհարկե դա պիտի մշակույթ լինի, դա պիտի դպրոցից գա, մարդը, որ այսինքն դպրոցում քիչ թե շատ նորմալ սովորի, դա իմանա, բայց մարդկանց նաև այս առումով ես հակված չեմ մարդկանց մեղադրել, որտեվ կրթության համակարգն է տխուր, ճիշտ է, ինչքան հասկանում եմ, դրա մասնագետը չեմ Արցախում, մի քիչ ավելի լավ է, քան
քան Հայաստանում, բայց նորից ես դրա մասնագետը չեմ։ Բայց ամեն դեպքում կրթության ամենակարևորը կրթության համակարգն է, առավելևս 21-րդ դարում։ Շնորհակալ եմ պարոն Յանիսյան, մեր հրավերն ընդունելու ու նաև մենակ դիմակայելու։ Շատ հաճելի զրույցն է սա։ Այս փորձությանը բարեկամներ, ստեսություն, կհանդիպենք երկու շաբթի։